Հայաստանի Հանրապետության մեծարգով պարոն վարչապետ, կառավարության արգարժան անդամներ, ազգային ժողովի արգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, առաջին նստաշրջանը ազգային ժողովի նվիրված է ըստ էության երկրի պետական մարմինների ձևավորմանը, քաղաքական մարմինների գործադրի և օրենսդրի, և այս նստաշրջանը ավարտվելու է այս փաստաթղթի ընդունմամբ։ Սա ոչին, ոչ ձեր, Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրն է։ Այլ Հայաստանի Հանրապետություն մենք չունենք, այլ կառավարություն մենք չունենք, այլ ժողովուրդ մենք չունենք, սա ժողովրդի ընտրությունն է, սա ժողովրդի կողմից ձևավորված կառավարությունն է, և այս ծրագիրը ներկայացվել է ձեր դատին։ Բայց ես ուզում եմ մի փոքր խոսեմ այն բովանդակային քննարկման մասին, որը ծավալվեց վերջի մի քանի օրերի ընթացքում այստեղ։ Այո, այս ծրագիրը կոչված է ապահովել Հայաստանի համար, Հայաստանի և Արցախի համար անվտանգության անհրաժեշտ միջավայր։ Այո, անվտանգությունը շատ ավելի կարևոր է դարձել մեզ համար։ Գուցե միշտ է եղել կարևոր, բայց մենք այդքան մեծ կարևորություն անվտանգությանը չենք տվել։ Ընդ որում անվտանգությունը ոչ միայն արտաքին անվտանգությունն է, այլ անվտանգությունը բազմաշերտ է։ Անվտանգություն ներքին, արտաքին, տնտեսական, բնապահպանական, սահմանադրական, իրավական և այլն։ Գիտեք, ես մտածում եմ, որ քննարկումը կառավարության ծրագրի շատ ավելի բովանդակային կլինի, մասնավորապես երբ անդրադարձանք, օրինակ, սահմանադրական բարեփոխումների օրակարգին, ինձ թվում էր, որ օրինակ մեր գործընկերները դաշնակցությունից պետք է առնվազն հարցադրումներ ուղղեին կառավարման մոդելի հետ կապված, առանձնահատկությունների հետ կապված, որ ճանապարհով պետք է ընթանանք։ Բոլորին հայտնի է, որ այդ քաղաքական ուժը երկար տարիներ պայքարել է խորհրդարանական կառավարման հաստատման համար, և շատ հետաքրքիր և բովանդակալից կլիներ, եթե ոչ թե հարցերը տրվային անցյալին ուղված, այլ ապագային ուղված, ոնց ենք պատկերացնում մեր երկրում սահմանադրական անվտանգության միջավայրի ձևավորումը։ Կառավարության ծրագրում ըստ էության նախատեսված է կառավարման շասելով, մենք ուսումնասիրել ենք բոլոր մոդելները, վեր ենք հանելու բոլոր մարտահրավերները, և այդ մարտահրավերների հիման վրա ձևավորելու ենք այնպիսի սահմանադրական անվտանգության համակարգ, որը հարիր կլինի և արդյունավետ կլինի Հայաստանի Հանրապետության համար։ Նման քննարկում ցավոք չծավալվեց։ Ընդ որում ես կուզանայի անդրադառնալ խորհրդարանական կառավարման առանձնահատկություններին, հա, բավական երկար միջև կառավարության ծրագրի ներկայացումը քննարկում եք նրա մասին, որ 7-րդ գումարման ազգային ժողովը իր վերահսկողական գործիքները չի օգտագործել։ Հիմա ես նույն մեղադրանքը ուղղում եմ ձեզ. 8-րդ գումարման ազգային ժողովի ընդդիմությունը, քննարկելով ազգային ժողով ներկայացված կառավարության ծրագիրը, իր վերահսկողական գործիքներից տենց էլ չօգտվեց։ Հա դուք անդադար հարց եք տալիս։ Գիտեք, լավ բաներ եք գրել, բայց մենք ձեզ չենք հավատում, կներեք, ձեզ մանդատ չեն տվել մեզ հավատալու կամ չհավատալու համար։ Այ դուք այստեղ եք, որպիսի վերցնեք այս փաստաթուղթը և ասեք, գիտեք, դուք գրել եք սա, և մենք վերահսկողություն ենք իրականացնելու դրա այն բանի նկատմամբ, թե կատարելու եք դա դուք, թե ոչ, որովհետև դա է խորհրդարանական ընդդիմության գործառույթը, վերահսկողություն իրականացնել կառավարության ծրագրի կատարման նկատմամբ։ Եվ ես կուզենայի, որ այդ բովանդակային քննարկումները շատ ավելի արդյունավետ և իրոք էությամբ լսված լինեին։ Ինչի եմ սա ասում, որտեղ շատ մարդիկ, հա, վերընդդիմադիր գործընկերներից մոտեցան և ասեցին, չենք հավատում։ Ուստի հավատալ չհավատալու տեղ չի։ Հավատալ չհավատալու համար ուրիշ տեղ պետք գնալ իմ կարծիքով։ Ի վերջո, հա, խորհրդարանական կառավարման առանձնահատկությունները կներեք հարգելի գործընկերներ, նաև ենթադրում է հետևյալ առանձնահատկություն. գործադիրը ձևավորում է խորհրդարանական մեծամասնությունը միանշանակ, բայց թե օրենսդիր, թե դատական իշխանությունների ձևավորման հարցում կա մեծ ներառականություն։ Եվ կներեք, երբ որ մենք խոսում ենք պատասխանատվության մասին, իշխանությունը և ընդդիմությունը օրենսդիր մակարդակում կրում են հավասար պատասխանատվություն։ Հավասար պատասխանատվություն, որտեվ հավասարապես, հա, համամասնորեն ձևավորում ենք ազգային ժողովի մարմինները, և այդ մարմինները պետք է ծավալեն արդյունավետ գործունեություն։ Շատ խոսվեց այստեղ արտաքին անվտանգության համակարգի մասին, միջազգային իրավունքի մասին։ Գիտեք, ես մի անգամ ցավով, պարոն Վարդավայանը ցավով կրկին այստեղ չէր, ավելի կարևոր գործեր կան, ես մի անգամ ասել եմ, որ ես ցավով
ականատես եմ եղել նրան, թե ինչպես եմ մահանում միջազգային իրավունքը։ Ես դա ցավով եմ ասել։ Հիմա դուք դրա վրա չարախնդում եք։ Ինչ եք չարախնդում։ Միջազգային իրավունքը այն կարևոր գործիքներից մեկն է, որը թույլ է տալիս փոքր պետություններին պաշտպանել իրենց շահերը միջազգային հարթակներում։ Եվ կներեք, այո, առաջին անգամ այս կառավարության ծրագրի մեջ գրված է հստակ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը օգտագործելու է իր դրամատության ներքո գտնվող միջազգային իրավական բոլոր գործիքակազմերը, որպեսզի հասնի այն արդյունքների, որը անհրաժեշտ է երկրի անվտանգությունը և արտաքին քաղաքական մարտահրավերները սպասարկելու համար։ Սա առաջին անգամ է, և սա պետք է արձանագրվի։ Մյուս հարցը, որ այստեղ անընդհատ շարարկվում է, խաղաղության օրակարգն է։ Ժորդ, մի հատ ուզում եմ մի հատ հարցի պատասխանը, էլի մենք շարունակում ենք մնալ միավորած ազգերի կազմակերպության անդամ, թե ոչ։ Եթե շարունակում ենք, ուրեմն պետք է արձանագրենք, որ այնտեղ նախատեսված հետևյալ պայմանը, որ յուրաքանչյուր պետություն, որը հանդիսանում է խաղաղասեր, կարող է դառնալ միավորած ազգերի կազմակերպության անդամ։ Մենք այո խաղաղության օրակարգով ենք գնում առաջ, և մյուս պետություններին էլ պետք է պարտադրենք, որ խաղաղության օրակարգով գնանք առաջ։ Գրեք, ասվածը որևից եղանակով չի նշանակում, որ մեր պետությունը չպետք է ունենա անհրաժեշտ ինքնիշխան միջոցներ պաշտպանել իր ինքնիշխան իրավունքները, իր բնակչությունը, իր ժողովրդը, իր տարածքը։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է ունենանք հզոր բանակ, դա չի նշանակում, որ մենք չպետք է պաշտպանենք մեր սահմանները, չպետք է պաշտպանենք մեր ազգային շահերը, բայց խաղաղություն և խաղաղության օրակարգը դեռևս չի նշանակում պարտավորականության օրակարգ։ Կարևոր մի հանգամանք էլ կա, բանակի մասն ենք այստեղ խոսում։ Գիտեք, պատերազմ իր բնույթը փոխել է։ Ցավով պետք է արձանագրենք, թե բարեբախտաբար պետք է արձանագրենք, պատերազմը բնույթը փոխել, այն դարձել է դիստանցիոն, հեռավար, և պատերազմի և զինված ուժերի հետ կապված մոտեցումները եւս պետք է փոփոխվեն։ Կներեք, այսօր մենք քննարկում ենք միջազգային հարթակներում ինքնավար զենքի, ավտոնոմ զենքի իրավաչապության հարցը։ Ավտոնոմ զենքը զենք է, որը ինքն է որոշում, այսինքն առանց մարդու միջամտության որոշում է, թե որն է թիրախը և ինչ լուծումներ պետք է տա։ Հիմա կմտածեք, գիտական ֆանտաստիկայից է խոսում այս մարդը, կարող է եւ այդպես է, բայց ընդամենը 10 տարի առաջ, երբ որ ես մի քանի միջազգային գիտաժողովներին լսում էի դրոնների կիրառման հետ կապված հարցեր, ասում էի, սա անլուրջ ինչ-որ գիտաֆանտաստիկ բաներ է։ Ոչ, կյանքը զարգանում է, և մենք պետք է համահունչ շարժվենք նրան, և մեր բարեփոխումները զինված ուժերում ևս պետք է համահունչ լինեն, և սահմանային վերահսկողությունը ևս պետք է օգտագործվի և իրականացվի համապատասխան միջոցների և գործիքակազմերի օգնությամբ։ Ես ցանկանայի խոսել նաև իրավական անվտանգության հիմն հարցերից։ Պարոն Վարդավայանը այստեղ չի, ևս մեկ անգամ պետք է հիշատակի, որ այստեղ չի, որտեղ երեք հարց բարձրացրեց, որ կառավարության նախորդ ծրագրում գրած էր հետևյալը, որ այլընտրանքային խափանման միջոցներ պետք է կիրառվեն։ Շատ շնորհակալություն, պարոն Վարդավայան, որովհետև դուք անդրադարձաք այն ծրագրային հատվածին, նախորդ կառավարության ծրագրի, որը իրագործվել է, որտեղ նոր քրեական և քրեական դատավարության օրենսգրքում նախատեսված են այլընտրանքային խափանման միջոցներ, այո, որոնք ուժի մեջ են մտնելու 2022 թվականի, եթե չեմ սխալվում, հուլիսի 1-ից։ Խոսվեց նաև, շատ ենք խոսում դավաճանության մասին, պետական դավաճանության մասին, այս քաղաքական ուժն է եղել, որ նախորդ խորհրդարանում, այո, ուժեղացրել է պաշտպանություն, քրե իրավական պատասխանատվությունը կներեք բանի համար, պետական դավաճանության համար։ Ընդրեն աստիճանի ենք բարձրացել, որ կներեք հիմա ուրիշ խնդիր ունենք։ Հիմա ստացվում է, որ պետական դավաճանությունը շատ ավելի ծանր առարկ է, քան ցեղասպանությունը, դա պետք է շտկենք, և ընդ որում ես մտածում եմ, որ իր հետ համատեղ պետք է դա շտկենք։ Անդրադառնանք նաև այն հարցերին, որոնք վերաբերվում են հակակոռուպցիոն դատական համակարգի ձևավորման, դա չափազանց կարևոր է, ժողովուրդ։ Մենք պետք է ունենանք կոռուպցիայի զերծ հասարակություն, և դատարանները պետք է լինեն պրոֆեսիոնալ, և մենք չպետք է առաջորդում ենք այն սկզբունքով, որ գիտեք, այս դատարանը լավ որոշում է կայացրել, ու ինքը լավն է, այն դատարանը վատ որոշում է կայացրել, նա վատն է, մենք չէ, մենք առաջորդում ենք հետևյալ սկզբունքով. կա դատարանի որոշում, եթե այն իրավաչափ է, ապա այն պետք է կատարվի։ Չենք առաջնորդվել այն սկզբունքով, որ այս դատավորը լավ որոշում է կայացնում, այն դատավորը վատ։ Շատ հակերպ պետք է անդրադառնամ շատ ձեր կողմից քննարկվող սահմանադրական արդարադատության և իմ և սահմանադրական դատարանի աշխատանքային փորձառությանը։ Ժողովուրդ, սահմանադրական դատարանում եմ հայտնվել 2003 թվականի ապրիլին, երբ սահմանադրական դատարանը կայացրել իր ամենակարևոր, իմ կարծիքով, այդ ժամանակահատվածի համար որոշումներից մեկը, նախատեսելով
ընտրությունների արդյունքներով վստահության հանրաքվեի անցկացումը 2004 թվականի ապրիլի 12-ին ես պաշտպանելով սահմանադրական դատարանի որոշումը Բաղրամյան փողոցի վրա ավարտում եմ արժանացա բավականին կոշտ վերաբերմունքի ես ուզում եմ արձանագրեմ այս ամբյոնից այստեղ որ 2021 թվականի հունիսի 20-ին այդուհանդերձ այդ վստահության հանրաքվեն տեղի ունեցավ եւ ամեն ինչ վերականգնվեց իր իրավական վիճակում շնորհակալություն